լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, իմ հեղինակային ծրագիրը Կարմիր գծեր այսօր թևակոխում է մի նոր փուլ, երբ որ մենք փորձելու ենք բոլոր այն գնահատականները, որ ես տալիս եմ իմ ելույթների ընթացքում, քաղաքագիտական վերլուծությունները նաև սրբագրվեն, հղկվեն, համալրվեն, ինչու ոչ, իրավագիտական, իրավաբանական, գնահատականներով, ինչ հնարավորություն կտա ձեզ ճշգրիտ կողմնորոշվել այն պրոբլեմների վերաբերյալ, որոնք մենք քննարկում ենք իմ հեղինակային հաղորդումների ընթացքում։ Իսկ այդ հաղորդումները եզակի են, որովհետև ես աշխատում եմ լինել անաչառ, հանդես գալ վեր կուսակցական դիրքերից, ինքս արդեն 23 տարի այն բանից հետո, երբ Կարեն Դեմրչյանի հետ միասին մենք ստեղծեցինք Հայաստանի ժողովրդական կուսակցությունը, դուք գիտեք, այդ կուսակցության իսկապես տիեզերական թրիչքը, որը բերեց այն բանի, որ ստեղծվեցին լուրջ նախադրյալներ, որպեսզի երկիրը իսկապես կանգնի զարգացման ուղու վրա, սակայն այդ ընթացքը ընդհատվեց, ընդամենը 6 ամիս տևեցին այդ հույսերի եւ արտնացած վստահության մթնոլորտը տևեց ընդամենը 6 ամիս, միասնություն դաշինքը գնդակահարվեց եւ ես այդ ժամանակից, այդ իրադարձությունից հետո, այդ ողբերգական իրադարձությունից հետո որոշեցի հանդես գալ այլևս վերլուծաբանի կարգավիճակով, քանզի որևէ հնարավորություն հոկտեմբերի 27-ից հետո մասնակցել քաղաքական կյանքին եւ իրականացնել իմ գաղափարները չէի տեսնում, երկրում ստեղծվեց մի իրավիճակ, երբ հնարավոր դարձավ քրեացին օլիգարխիայի մուտքը եւ դիրքավորումը իշխանական միջանցքներում, իշխանական կաբինետներում. Մենք ունեցանք առաջի հոկտեմբերի 27-ից հետո օլիգարխ նախարարներին, մականունավոր օլիգարխ նախարարներին, մենք արդեն այդ նույն ժամանակ հոկտեմբերի 27-ից հետո ստեղծվեցին օլիգարխիայի անմիջական վերահսկողության տակ գործող կուսակցություններ, դիտեք այն հայտնի օլիգարխներին, որոնք մտան քաղաքական դաշտ հոկտեմբերի 27-ից հետո, 1999 թվականի հոկտեմբերի 27-ից հետո։ Այս պայմաններում ես որոշեցի փաստորեն հեռանալ մեծ քաղաքականությունից եւ զբաղվել վերլուծական քաղաքագիտական աշխատանքով, եւ ահավասիկ արդեն 23 տարի է անկուսակցական եմ, հանդես եմ գալիս վեր կուսակցական դիրքերից, ուստի չափազանց կարևորում եմ, որպեսզի ցանկացած քաղաքագիտական վերլուծություն հաստատվի կամ մերժվի, ելնելով իրավաբանական, իրավագիտական գնահատականներից։ Ես այսօր հրավիրել եմ իմ հաղորդմանը մասնակցելու հայտնի իրավապաշտպան, հայտնի փաստաբան, եւ նա առավելությունը հենց դրանում է, որ նա փաստաբանական գործունեությունը ամբողջականացնում է
իրավապաշտպան գործունեության միջոցով, որովհետև իսկապես սա սկզբունք է, սա դիրքորոշում է, որը ես չափազանց կարևորում եմ, հարգում եմ, խոսքը գնում է մեր հայտնի իրավագետ, փաստաբան և իրավապաշտպան Լև Գրուպ փաստաբանական կենտրոնի տնորեն Լևոն Բաղդասարյանի մասին։ Պարոն Բաղդասարյան, ես ուրախ եմ ձեզ ողջունել իմ հաղորդման մասնակցության առիթով, և առաջի հարցը հենց դա է, այս մեր բոլոր դժբախտությունները սերված են հոկտեմբերի 27-ից։ Եվ խորհրդանշական է, որ այս օրերին, ինչպես ինձ տեղեկացրեց հոկտեմբերի 27-ից հետո կարևորագույն վկայ ճանաչված Վահան Շիրխանյանը, ԱԱՑ-ն, որը վերսկսել է գործը կազմակերպիչների մասով, իրեն հրավիրել էր առերեսման Սերժ Սարգսյանի հետ, ավելի շուտ Սերժ Սարգսյանին էր հրավիրել առերեսման, քանի որ Սերժ Սարգսյանը, մենք լավ գիտենք, առնվազն պետք է հենց դատավարության առաջին փուլում ճանաչվի որպես կասկածյալ, քանզի ԱԱՑ-ի պետի պաշտոններ զբաղեցնում, նախարարի այն ժամանակ, նախարարություն է, սուպեր նախարարություն էր, չէ, արդեն սուպեր նախարարություն չէ, բայց նախարարություն է, որտև ներքին գործերը առանձնացված էին արդեն։ Եվ թերևս գուցե դա եղավ հենց մոտիվներից մեկը, որ կազմակերպվեց հոկտեմբերի 27 Սերժ Սարգսյանի դժգոհություն այն բանից, որ իր սուպեր նախարարությունը վերերածվել ուղղակի սովորական նախարարության, ուժային նախարարության, և բաժանվել էին ներքին գործերը և ազգային անվտանգության նախարարությունները, անջատվել էին, այնտեղ Սուրեն Աբրամյանն էր, և ներքին գործերի նախարար, և այստեղ է, որ այդ առերեսումը պետք է երևի թե բեկումնային լիներ, որովհետև արդեն 3 տարի է, ինչ վերաբացվել է կազմակերպիչների մասով հոկտեմբերի 27-ի գործը, պետք է, որ այդ առերեսումը դառնար առանցքային և առաջացներ որոշակի առաջխաղացում գործի քննության մեջ։ Սակայն այդ առերեսումը տեղի չունեցավ, որովհետև Սերժ Սարգսյանը խուսափել էր, իսկ Վահան Շիրխանյանը անհրաժեշտ էր համարել ինձ հետ խորհրդակցելու, որովհետև ես, ինչպես ինքը առանցքային վկայ է, ես էլ առանցքային տուժող եմ, որովհետև քաղաքական իմաստով ամենամեծ կորուստը ես եմ ունեցել, ես անմիջապես Կարեն Դեմիրճյանի տեղակալն էի և կուսակցության ստեղծման ժամանակաշրջանում, և նրա ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցրած ժամանակ կուսակցական գծով նրա տեղակալն էի, կուսակցության քաղաքական քարտուղարը, և ես ունեցա ամենամեծ կորուստ քաղաքական իմաստով, մարդկային իմաստով իհարկե ամենամեծ կորուստ ունեցել է ընտանիքը, որդիները, Կարեն Դեմիրճյանի այրին, Լուսահոգի արդեն, բայց քաղաքական առումով ամենամեծ կորուստը իմն էր, ուստի Վահան Շիրխանյանը անհրաժեշտ գտավ ինձ հետ խորհրդակցելու մինչև այդ առերեսումը, և այդ առերեսումը տեղի չունեցավ, այլ ըստ ձեզ ինչի տեղի չունեցավ այդ առերեսումը, ինչու անորոշ ժամանակով այն հետաձգվեց, ինչ ստորգետնյա գործոններ կարող էին այդ հարցում դեր խաղալ, որովհետև դա իսկապես արտարոց բան է, երբ ուրեմն անորոշ ժամանակով հետաձգվում է, չէ, ճիշտ եմ ես, խնդրեմ։ Բարև ձեզ, պարոն Ովանեսյան, բարի լույս, հարգելի ընկերներ,
Իրավամբ ես եւս կարծում եմ, որ երբ հաղորդաշարին մասնակցում են ոչ միայն քաղաքագետներ կամ այլ հաղորդաշարին բացառապես իրավագետներ, այլ այսպես ասած ունիվերսալ քաղաքագետների եւ քաղաքական գործիչների, հասարակական գործիչների եւ իրավաբանների միասնական մոտեցումը ըստ էության ապահովում է տվյալ թեմայի որակ, ինչպես քաղաքական հարթակում, այնպես էլ իրավական։ Ուղղակի մի փոքր դիտարկում, հարգելի պարոն Հովանեսյան, որպես կանոն հասարակական քաղաքական գործիչները, այսպես ասած, հեղինակային իրավունքով, ճակերտներով սեփականաշնորում են ամբիոնը, միկրոֆոնը, բայց խնդրում եմ հաշվի առնել, երբ ներկա է նաև իրավաբանը, հնարավորություն ընձեռել նաև, որպեսզի մենք կարողանանք ժամանակապակ հնարավորություն ունենալ։ Շնորհակալ եմ։ Հոկտեմբերի 27-ի հետ կապված ընդունված է կարծել, որ հոկտեմբերի 27-ով ըստ էության գլխատվեց պետականությունը, ինչի, որովհետև ըստ էության քաղաքական իշխանությունը գլխատեցին, այն էլ ինչպիսի քաղաքական իշխանություն, անհատականություններ էին, իդեմս Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի, եւ ըստ էության գլխատվեց գործադիր օրենսդիր իշխանությունը։ Ես դրա հետ կապված ունեմ իմ ուրույն պատկերացումը, միգուցե շատ քաղաքական գործիչներին դա դուր չգա, մասնավորապես կուսակցականացված, բայց ես կարծում եմ, որ պետականությունը գլխատվեց այն պահից սկսած, երբ տեղի ունեցան երկրում անօրինականություններ, մասնավորապես տոտալ խախտումներով ընտրություններ։ Այսինքն իմ իրավաբանիս կարծիքով պետականությունը գլխատվեց հենց այն պահից սկսած, երբ սկսեցին խախտումներով իշխանություն ընտրել։ Այսինքն ամրագրեմ, որ դա տեղ ունեցել դեռևս հոկտեմբերի 27-ից առաջ։ Սա այնպիսի մի կարևոր իրավանորմ եմ կարծիքով, որ քաղաքական հասարակական գործիչները, ինչ իշխանությունները, նախկին, ներկա, ապագա, պետք է ամրագրեն։ Ամրագրեն դա որպես ելակետային փաստ, եւ հենց այդ ամուր հիմքի վրա կարողանան իրենց գործունեությունը ծավալեն։ Հիմա իրավական հարթակում, նայեք, բաժանված է երկու մասի հոկտեմբերի 27-ը՝ կատարողներ եւ առերևույթ պատվիրատուներ։ Որպես կանոն քաղաքական հանցագործությունները չեն բացահայտվում Քենեդու սպանությունից սկսած առաջ եւ հետո, բայց եթե քաղաքական իշխանությունը կամ արտահայտություն է արտահայտում, հրապարակային հայտարարում է, որ մենք պատրաստ ենք, որպեսզի նաեւ պատվիրատուներին հայտնաբերենք, ապա նման ֆորմատով պետք է ակտիվ գործողություններ արվեն, ինչ իմ կարծիքով չի արվել եւ չի արվում։ Լոկալ առումով որոշակի, ասենք, քննությունները երբ տեղի են ունենում, ասենք, հոկտեմբերի 27-ի պատվիրատուների մասով, դա ընդհանրապես իմ կարծիքով արհեստական գործառույթ է, որը որակ չի ապահովում։ Մասնավորապես ես բացատրեմ ինչու։ Որպես կանոն, եթե պատվիրատուների ահով ցանկանում էին բացահայտումներ անել, պետք է վերցնեին մի քանի կարևոր հանգամանքներ։ Առաջինը հետախույզ Լիտվինենկոյի հայտարարությունը հոկտեմբերի 27-ի հետ կապված, դրա հետքերով պետք է գնային, մասնավորապես վերջինս իմպերատիվ հայտարարեց, որ պատվիրատուների հետ կտանում է դեպի հարևան պետություն, կամ պետություններ, իմպերատիվ նա նշեց այդ պետությունների անունները։ Եվ երկրորդը նման դեպքերում պետք է դուրս գալ ֆինանսական հենքի հետքի վրա, այսինքն պետք էր հասկանալ, թե ում կողմից էր ֆինանսավորումը կատարվել եւ շարունակել առաջ։ Ինչևից է, իմ կարծիքով սա այն հերթական քաղաքական սպանություններն էին, սպանությունն է, որը որ առաջիկայում չի բացահայտվելու, միգուցե հետագայում իրավական հարթակում ինչ-որ գործառույթներ կիրականացվեն եւ պատմությունը դրա գնահատականը կտա։ Ինչ վերաբերում է հարգելի պարոն Հովանեսյան, որ դուք ասեցիք, որ Սերժ Սարգսյանը պետք է լիներ Կասկածյալի կարգավիճակում, գիտեք, որպես իրավաբան ես չեմ կարող դա ընդունել, ասենք, որ այո, այդպես պետք է լիներ։ Ինչի՞, որովհետև նման դեպքում գնահատականը պետք է տա վարույթ իրականացնող մարմինը, եւ միգուցե Կասկածյալների, ինչպես դուք եք ասում, շարքը պետք էր ավելի շատ լիներ կամ ավելի քիչ պետք է լիներ։ Ուղղակի ամփոփելով միտքս հոկտեմբերի 27-ի հետ կապված, ես կարծում եմ, որ եթե կրկնվում եմ միգուցե, բայց կարևորում եմ, եթե քաղաքական իշխանությունը հայտարարում է, որ պատվիրատունները կամ պատվիրատուները եւ պետք է բացահայտվեն, ուրեմն ունի պոզիտիվ պարտավորություն այն բացահայտելու։
թե ինչպես, ինչ հիմքով եւ այլն, դա արդեն տվյալ լիազոր մարմնի մարմինների սուրբ պարտականությունն ու խնդիրն է։ Իմ կարծիքով որպես իրավաբանի պատվիրատուների պահով այնքանով որքանով տիրապետում եմ ըստ մամուլի, ասենք, տեղեկությունների, տեղեկատվության, ըստ էության այնպիսի գործողություններ չեն իրականացվել, չեն իրականացվում եւ ըստ էության որակ չի ապահովվում։ Տերևս այսքան։ Իսկ մի հարց, եթե հրավիրում են որպես թեկուս վկայի, հետաձգվում է դա, ինչ ժամկետներ կան, օրենսդրությունը սահմանում է որոշակի ժամկետներ, եւ եթե դա կրկնվում է, արդյոք չպետք է քննությունը պնդի։ Միանշանակ իրավական բերման ենթարկ։ Հասկանալի։ Իրավական գործիքակազմը կա, ավելին ՎԿ-ի ինստիտուտ կարգավորում է հետևյալ ֆորմատով, եւ կարծում եմ այդ գործիքակազմը իրավական գործում է։ Պարտավորություն ունի օգտանցում է գալու, միանշանակ պարտավորություն ունի։ Այն դեպքում, եթե կա այնպիսի պատճառներ, որը հիմք է տալիս, որպեսզի չգա, մասնավորապես երկրում չի, մասնավորապես առողջության հետ կապված եւ այդ կարգի ունի պարտավորություն տեղեկացնելու լիազոր մարմնին, իսկ լիազոր մարմին ունի պարտավորություն ողջամիտ ժամկետում եւ անապաղ կարգավորելու հաջորդ հանդիպում։ Այսինքն, եթե չկա, այսպես ասած, ֆորս մաժորային իրավիճակ, երբ անձը չի կարող ներկայանալ վարորդ իրականացնող մարմին, ապա անձը պարտավոր է ներկայանալ, ինչպես դուք նշեցիք, այո, նման դեպքում, երբ հուսափում է ներկայանալու, օրենսդիրը կարգավորում է բերման է ենթարկվում։ Ահա, այսինքն, բայց ինչ է նշանակում, երբ քննիչը չի հստակեցնում, թե իր հետագա քայլերը։ Եթե ձեր ասածը վերցնում են գելակետային եւ իգիտություն եմ ընդունում, դուրս եկավ իմ ասածը, որ որակ պատվիրատուների գործով չի ապահովվում։ Չի ապահովվում առերույթ լիազոր մարմինների անգործությամբ կամ ոչ ճիշտ գործողություններով, եւ չի ապահովվում այլ հարթակներ։ Այսինքն, 3 տարի է, ինչ վերաբացվել է կազմակերպիչների մասով գործը, սակայն դոփում է տեղում և ըստ էության որևէ տեղաշարժ չկա։ Ասեմ նաև, ինձ օրինակ լրացուցիչ, ես չնայած դուժող եմ ճանաչվել այդ գործով և ժամանակին ցուցմունքներ եմ տվել և այլն, դատարանում եմ դատաքննության ժամանակ եմ ելույթ ունեցել ոչ մեկ անգամ, բայց առ այսօր ինձ վերաբացված մասով չեն հրավիրել հարցականության, եւ ինձ համար իհարկե բարի լուր էր այն, որ հրավիրել էին պարոն Շիրխանյանին, եւ նա պետք է մասնակցեր, նրա հետ պետք է առերեսում տեղի ունենար Սերժ Սարգսյանը, որովհետեւ Շիրխանյան այն անձնավորությունն է, որը հայտարարել էր լինելով այն ժամանակ Վազգեն Սարգսյանի առաջին տեղակալը, փող վարչապետ և ամենամերձավոր զինագիցը իր դիրքով և ըստ էության Վազգեն Սարգսյանի, հայտարարել էր, որ Գորիկ Հակոբյանը անմիջապես հոկտեմբերի 27-ի այդ վճռագործության օրը բերել էր թևի տակ դրած Նաիրի Հունանյանի անձնական գործը, անվտանգության ծառայությունից, այսինքն գործակալի անձնական գործ, Նաիրի Հունանյան ԱԱՑ-ի գործակալի անձնական գործը բերել էր թևի տակ դրած, և հետագայում Գագիկ Ջանգիրյանը իր մամուլի ասուլիսի ժամանակ հաստատեց Շիրխանյանի այդ ցուցմունքը, հաստատեց Շիրխանյանի այդ վկայությունը, ասելով, որ ինքն էլ է մասնակցել այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանի մոտ այդ քննարկմանը, որին ներկայացավ անմիջապես 27 հետքերով, որին ներկայացավ Գորիկ Հակոբյանը, և իր աչքերով տեսել է նույնպես այդ դոսյեն, այդ գործը Նաիրի Հունանյանի։ Դա համար իհարկե սա կարող էր ճեղքում առաջացնել, ի վերջո
ma պատասխաններ այդ հարցին, հա հասկանալի է, որ աշխարհակաղակական, այսպես ասած, ենթատեքստեր եղել են, բայց անմիջապես կազմակերպիչներ են եղել, չէ, անմիջական կազմակերպիչներ են եղել, եւ եթե ԱԱՑ-ի գործակալ էր, ուրեմն այդ կազմակերպիչները հենց ԱԱՑ-ն էր այն ժամանակ, ավելի շուտ նախարարությունը, ազգային անվտանգության նախարարությունը, որի ղեկավարն էր Սերժ Սարգսյանը։ Մի խոսքով այս է հարցը։ Ես կարճ ամփոփեմ, Արգիտ Պարոմանյան, նայեք, ընդհանրապես ժողովրդական խոսք, ասում եմ, մարդու բերանից խոսքը, որ դուրս է գալի, պետք է կատարի։ Առավել ևս իշխանության բերանից, երբ խոսքը դուրս է գալի, եւ կարեւոր չի դա, որ իշխանության մասին է խոսքը, խոսքը դուրս է գալի, պետք է կատարի։ Եթե դու պաշտոնապես հայտարարում ես իշխանություն, որ պատվիրատուների գործը, կազմակերպիչների գործը, կան կազմակերպիչներ եւ պետքա դա բացահայտել, ուրեմն գոնե ակտիվ գործողություններ դու պետքա կատարես։ Նման դեպքում թե ինչ գործողություններ է կատարել, միգուցե կատարել է ես եւ դուք չենք իմանում, բայց նա ունի պոզիտիվ պարտավորություն լիազոր մարմինը, ժամանակ հայտարարելու, որ իհարկե չվնասելով նախաքնությանը, որ այսպիսի գործողություններ են կատարում։ Թե չէ, անձի խոսքը, տվյալ դեպքում իշխանության խոսքը դիտվում է ոչ արժանավետ, փոխող բոլոր իրավական հետևանքներով։ Մի կարևոր հանգամանք էլ այսպիսի այդ քաղաքանասված գործերի հետ կապված, պրակտիկայում, որպես իրավապաշտպան, ես արձանագրել եմ և նախկինում, և հիմա, և ինչու՞ չէ, միգուցե նաև ապագայում ալինում, որ անթույլատրել եմ համարում, որոշակի քրեական այսպիսի հնչեղ գործերը փորձում են ելնելով քաղաքական ինչ-որ դիվիդենդներ շահելուց, իշխանությունը, պետական լիազոր մամինները փորձում են այդ քրեական գործով այսպես որոշակի առերույթ ճնշումներ իրականացնել այլ քաղաքական ուժերի նկատմամբ, որը անթույլատրելի է, որը նաև մենք այսօր ենք տեսնում, որ եղել է նախկինում։ Դա անթույլատրելի է, եւ գիտեք, եթե այս կազմակերպիչների մասով հոկտեմբերի 27-ը պետք է նորից այդպես քաղաքականացնեն եւ որոշակի ուժերի փորձեն ճնշեն առերույթ, դա ոչ միայն անթույլատրելի, այլ նաեւ նա բավականին ամբարո վարկագից եմ տեսնում, հենց նա, հենց հոկտեմբերի 27-ի զոհերի եւ նրանց մերձավորների նկատմամբ։ Այսքան։ Շնորհակալություն, պատասխանը ձեր սպառի չէր, սակայն ես եւս մի այսպիսի հարց կտամ, իշարունակություն ձեր մտքի, այսպիսի մի հարց կտամ։ Արդյոք դուք չեք կարծում, որ այդ ընթացքում, այսինքն քննիչի կողմից նախաձեռված այդ առերեսման գործընթացի նախապատրաստական փուլում, հա, այսինքն մինչև գործընթացը, երբ կողմերը տեղեկացված էին եւ իրենց համաձայնությունը սկզբից տվել էին, եւ Սերժ Սարգսյանն էր տվել իր համաձայնությունը, տվել էր մասնակցելու առերեսման, եւ Վահան Շիրխանյանը, տեղի ունեցավ իշխանության կողմից որոշակի, ուրեմն, այսպես ասած, ճնշում քննության վրա, որպեսզի այդ առերեսումը տեղի չունենա, այսինքն ավելի շուտ այսպես, իհարկե իշխանությունը չէր կարող տեղյակ չլինել, որ առերեսման վերաբերյալ, առերեսման նախաձեռնության վերաբերյալ քննիչի, սակայն այդ ընթացքում Սերժ Սարգսյանը կարողացավ, ժողովրդական լեզվով ասած, լեզու գտնել իշխանությունների հետ լեզու գտնել, եւ իշխանությունները քննիչին, ուրեմն քննիչին ասացին, որ արի դու անորոշ ժամանակով հետաձգի այլևս մի պնդի քո առերեսման նախաձեռնությունը։ Սա դուք չեք համարում, որ հենց այսպես է եղել, եւ եթե այդպես է եղել, ուրեմն ինչ կարող էր լինել այս ընթացքում, այսինքն կոպիտ ասած, Սերժ Սարգսյանը ինչով պետք է վճարի իշխանություններին այդ առերեսումը, որովհետեւ առերեսումը Սերժ Սարգսյանի համար կատաստրոֆիկ հետևանքներ կարող էր ունենալ, այդ առերեսման ժամանակ նա պետք է բացատրեր, թե այդ դոսեն ինչպես էր եղել ԱԱՑ-ի, ինչպես ԱԱՑ-ն իր գործակալ Նաիրի Հունանյանի գործողություններին չի հետևել
cam întâlcarea ca în pe sehetevel vor na gena hens spani care în demersiani iev Vazgen Sarkisyan. Եվ այս հարցերի պատասխանը իհարկե Սերժ Սարգսյանի տալը շատ դժվար էր լինելու, ուստի արդյոք այն չի նշանակում, այս ամենը չի նշանակում այն, որ Սերժ Սարգսյանին հաջողվել է լեզու գտնել իշխանությունների հետ եւ դրա համար այդ առիրեսումը անորոշ ժամանակով հետաձգվել է։ Որոնցյան, զուտ իրավական հարթության վրա ես արձանագրեմ հետևյալը։ Իհարկե, հոկտեմբերի 27-ի քրեական գործից տեղյակ եմ, նյութերից տեղյակ եմ այնքան, ինչքան որ ասենք հրապարակվել է, բայց ես կարծում եմ, որ նախաքննության փուլում Սերժ Սարգսյանը արդեն իսկ բացատրություն ցուցմունք տվել է նախաքննության մարմնին։ Ինչ վերաբերում է, որ առիրեսումը իրավաբանական գործողություն է։ Միանշանակ ճիշտ է, եթե ցուցմունքների մեջ կա որոշակի, ասենք, հակասություն, տեղի ունենում այդ ինստիտուտը գործում է տեղի ունենում առիրեսում։ Ես չեմ կարծում, որ Շիրխանյանը դարակազմիկ այնպիսի մի գործի հետ կապված, այդ գործի հետ կապված դարակազմիկ կատի ունեմ, այնպիսի մի տեղեկատվություն էր տվել, որ Սերժ Սարգսյանի գնալ առերեսվելուց հետո ինչ-որ, մի գուցե ինչ-որ իրավիճակ կարող էր փոխվել կամ կարող էր չփոխվել, դրան չեմ անդրադառնում, ուղղակի ես մի կարևոր հանգամանքի անդրադառնամ, վարույթ իրականացնող մարմինը դա ևս իշխանության մի մարմին է, մի լծակ է, մի վինտիկ է, այսինքն ես կարող եմ արձանագրել հետևյալը, եւ այդ իրավունքը ունեմ, կարծում եմ, որպես պրակտիկ իրավաբան, ցուցում են ստացել վարույթ հարուցելու կազմակերպիչների մասով, հետո ցուցում են ստացել կասեցնելու կամ կանգնացնելու, թեմա ինչ պատճառով դա եղավ կդժվարանամ ասեմ։ Հիմա պարոն Սերժ Սարգսյանը ինչ-որ գործառույթ իրականացրեց, որը քիչ հավանական եմ համարում, թե իշխանության որոշակի մի, ասենք, բուրգային մի հատվածում որոշեցին, որ այս պահին դրա կարիքը չկա կամ իրավական մի մարտավարություն էր, կդժվարանամ ասեմ։ Ուղղակի նորից եմ ամփոփում, երրորդ անգամ կրկնում եմ, խնդիրը կայանում էր նրանում, որ պաշտոնապես հայտարարեցին, որ կան կազմակերպիչներ եւ բաց հայտելու ենք, եւ անցել է, չգիտեմ, 2-3-4 տարի, թե ինչքան անցել, եւ ըստ էության հասարակությունը ունի իրավունք տեղեկանալու գործողությունների եւ գործառույթների որակի մասին, որը որ տեղի չի ունեմ, այս է կարեւորը, որ այդ մշակույթը պետք է ձևավորել։ Նորից հետ եմ գալի ժողովրդական խոսքին, պերանցդ խոսքը դուրս է գալի, պետք է կատարես, ուզում ես լինես ֆիզիկական, ուզում ես լինես իրավաբանական, թե ասենք իշխանություն։ Հիմա շարունակենք մեր այս հետարքիր քննարկումը, եւ այնուամենայնիվ ես առաջարկում եմ նաեւ այս ասպեկտը քննարկել։ Տեսեք ինչ տեղի ունեցավ զուգահեռ այդ հետաձգմանը, հայտնի դարձավ, որ Սերժ Սարգսյանը որոշել է նորից իր անձով նշանավորել բարձրացող միտինգային հանրահավաքային ալիք։ Թվում էր, թե և Սերժ Սարգսյանը, և Ռոբերտ Քոչարյանը չէին մասնակցում քաղաքապետի ընտրություններին և որոշել էին, կարծես, կողմ քաշվել և չխանգարել այն ուժերին, որոնք թեկուս առերևույթ կապ չունեն նախկինների հետ, բայց եւ մասնակցում են ակտիվ մասնակցում են քաղաքական գործընթացներին, մասնավորապես նախընտրական գործընթացներին։ Թվում էր, թե որ քաղաքական որոշում են կայացրել նախկինները այդ ընտրություններին մնալու ստվերում, մնալու կուլիսների հետևում, ուղղակիորեն այդ ընտրարշավի ժամանակաշրջանում հանդես չգալու հրապարակային հարթակներում, եւ դրանով իսկ ինչ խոսք, առավելություններ չտալու գործող իշխանության, որովհետեւ իհարկե իրենց այդ համեմատության մեջ գործող իշխանությունը սուրբ է երևում եւ նախընտրելի, համենայն դեպս հաստատ նախընտրելի, ինչպես ցույց տվեցին 21 թվականի ընտրությունները։ Եվ հանկարծ հայտնվում է Սերժ Սարգսյանը հրապարակում, Ռոբերտ Քոչարյանը հրապարակում, այ սա ինչ է նշանակում, իրենք կարծես որոշել էին ուղղակիորեն չերևալ այս ընթացքում, մնալ կուլիսների հետևում, գործել իրենց պրոքսիների միջոցով, մենք գիտենք, որ այս ընտրարշավի ժամանակ, այս ընտրարշավին, քարոզարշավին, ընտրություններին քաղաքապետի մասնակցում են իրենց պրոքսիները, այն դեմքերը, ովքեր
իրենց հետ սերտորեն կապված են եղել, փորձել են ընտրություններից առաջ սահմանազատվել իրենցից, որպեսզի առավելություններ ստանան, եւ դա այդ ընդհանուր մարտավարության շրջանակներում իրենք դուրս են քաշվում են կուլիսների հետև Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, իսկ իրենց պրոքսիները, իրենց հետ կապված, օրգանապես կապված դեմքերը իրենցից սահմանազատվում են, ինչպես Վահե Հակոբյանը արեց, Անդրանիկ Տևանյանը, եւ մասնակցում են ինքնուրույն, բայց բնականաբար իրենց հետ կապերը պահպանելով, եւ այս իրավիճակը, այդուք չեք տեսնում, որ սա այս մարտավարության մեջ տեղի ունեցած արմատական փոփոխությունը, որը նշանավորվեց Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մասնակցությամբ անմիջապես հանրահավաքին, եւ դուք տեսակ նաեւ Սերժ Սարգսյանի նկարը Օգանովսկու հետ, ուրեմն գեներալ Օգանովսկու հետ միասին հանրահավաքի ժամանակ, այսինքն անմիջապես այդ կարծես մարտավարությունը անմիջապես փոխվեց, եւ դա տեղի ունեցավ զուգահեռ այս առիրեսման հետաձգման հետ։ Կարծես եղել է պայմանավորվածություն, որ դու նորից բոբոների նման դուրս եկեք եւ կոնտրաստի սկզբունքով ընդգծեք ներկայիս իշխանությունների առավելությունները, որ իրենք որ դուք նորից հավակնում եք, դրանով իսկ ձախողվում այս հանրահավաքային ալիքը, եւ իշխանությունները հնարավորություն են ստանում Երևանի քաղաքապետի ընտրություններին անցկացնել իրենց թեգնածուին։ Այ դուք չեք համարում, որ այս վերլուծությունը կյանքի իրավունք ունի, եւ պետք է որ հասարակության կողմից այս վերլուծությունը ընկալվի որպես իսկապես արժանահավատ։ Հարգելի պարոն Ովանսյան, դա մաքուր քաղաքականություն է, եւ դուք որպես պրոֆեսիոնալ հեղինակություն, նաև ինձ համար հեղինակություն այդ հարթակում, ես ձեր ասածը կարող եմ ընդունել ի գիտություն։ Այո, դրամաբանության, այո, դրամաբանական է, եւ բնության մեջ իրավունք ունի այդ թեզը ինչու չէ գոյատևելու, ապրելու։ Զուտ իրավական հարթակով ես ընդամենը կարող եմ արձանագրել հետեւյալը. Այն, որ երկրի բնակչությունը, քաղաքացին հիացած չի եղել նախորդ իշխանություններով, այդ տեսեք հաղորդման սկզբում ես անդրադարձա, որ պետության հիմքերը քանդվեց ոչ թե հոկտեմբերի 27-ով, այլ քանդվեց այն ժամանակ, երբ առաջի ընտրության ժամանակ կատարվեցին խախտումներ, երբ առաջի ընտրությունների ժամանակ ինչ-որ մեկը կարար իրան թույլ տար, ծոցից հաներ դապոններով, ասենք քվեաթերթիկներ, եւ լցեր յաշիկի մեջ, եւ ինչ-որ մեկը կարար իրան թույլ տար, ասել, եթե սրանք էլ ընտրվեին, մեկը ով էր դրանց իշխանությունը տալ, եւ այդպես շարունակ, հա, ու նման հարթակում, նման այս լոկալ իրավիճակում, այո, ես կարծում եմ, որ իրենք արելցին իրանց գործը։ Տեսեք, ես հիմա բացական եմ ասում, բայց դրականով ժամերով կարելի է պատմել այն դրական գործառույթները, որ արել են իշխանությունները։ Եվ բազմիցս ես ասել եմ, այն անձը, որ մտածում է, որ ինքը ավելի հայրենասեր է, քան ստե ներկա անցյալ կամ ապագա, ասենք, պետական լիազոր մարմնի կրողները, դա այդքան էլ այդպես չի։ Նման դեպքում ինչ պետք անեն։ Իրանք արել են իրանց գործը, իրանք պետք է հիմա ետ քաշվեն եւ դաշտը փոխանցեն այն անձանց, ովքեր նոր են, ովքեր արատավորված չեն եւ ովքեր ասելիք ունեն։ Գիտեք, դուք խոսում եք, ես ինձ բռնեցին գիտակցությամբ, իսկ միգուցե իրանք են ֆինանսավորել այդ պիտինգը, որտեղ տեսանք մենք հագեցված էր տեխնիկայով, չգիտեմ ինչով։ Դա այլ թեմա է, եւ բայց նման պայմաններում ես նաեւ արձանագրեմ հետեւյալը. անկախ նրանից, թե ինչա կատարվել երկու օր առաջ միտինգում կամ մի քանի օր հետո, ժողովուրդ երբ ինքնաբուխ դուրս գա, եւ դրա մենք բան ունենք, պատմությունը բազմիցս տվել է տարբեր շրջաններում, եթե ժողովուրդ ինքնաբուխ դուրս գա, ոչ նախկին, ոչ ներկա, ոչ ապագա, չի կարելու կանգնացնի։ Ուղղակի շատ եմ կարևորում այն քաղաքական իրավական մշակույթը, որ պետքա ներմուծել եւ իշխանական բուրգում, եւ ոչ իշխանական բուրգում, եւ գլխավոր պլան պետքա մղել այն, որը որ կոչվում է հայրենիք, այն, որի ուժով դու քաղաքականությամբ ես զբաղվում, այն, որի ուժով դու զբաղվում ես իրապաշտպան գործունեությամբ։ Չգիտեմ, միտքս կարողացա բացատրեմ, թե ոչ։ Իսկապես
շատ հետարքիր է ձեր գնահատականը եւ ինձ եկավ համոզելու իմ վերլուծության հիմնավորվածության մեջ, որովհետեւ մեծ հաշվով մենք տեսնում ենք այդ փոխշաղկապվածությունը ոչ միայն հոկտեմբերի 27-ի հարցում, որ իսկապես այդ գործը դարակազմիկ գործ է, դա դարի հանցագործություն էր, այլ նաև մյուս գործերում մենք տեսնում ենք, ես նաև ասեմ, որ հենց այս ժամանակաշրջանում կարծես փորձ է անում վերբացել իմ գործը, որի պաշտպանը դուք եք, ես տեղեկություն ստացա, որ իմ բազմաթիվ նամակների, որ ես գրել էի արդյունքում, որ ես գրել էի գլխավոր դատախազին, այն ժամանակ Արթուր Դավթյանին, պատճենները ուղարկել էի ուրեմն քրեական, ոստիկանապետ, վարչապետին, այդ իմ դիմումների գլխավոր դատախազին, այդ դիմումների հիման վրա հարուցված քրեական գործը, որը կարճվել էր, որով ես ճանաչել էի տուժող, հիմա հիմա ես ստացա տեղեկություն, հրավեր մասնակցելու ՎԿ-ի կարգավիճակում, ոչ թե տուժողի, ես տուժող էի ճանաչվել այն ժամանակ, բայց գործը կարճվեց, այս անգամ ՎԿ-ի, այսինքն գործը վերսկսում են, այսի որոշում է կայացվել, վերսկսում են նոր քննիչով, այնտեղ նոր քննիչով Տիկին Հովակիմյանը, և ես այս ժամին պետք է որ ներկայանալի սկզբունքներ տալու որպես ՎԿ-ա, հույսով եմ, որ դա կոնյունկտուրային որոշում չի վերսկսելու այդ գործը, որը հարուցվել էր քրեական գործը, որը հարուցվել էր իմ նամակի հիման վրա, 10 տարի հանցագործության մասին հաղորդման հիման վրա, որը ես ուղել էի այն ժամանակ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, սակայն հետո պարզվեց, որ Արթուր Դավթյանը ոչ այլով է, քան Սերժ Սարգսյանի դվայորնի բաջանով, և պատահական չի, որ հետո խոսակցություն գնաց, որ նշանակվելու է Արցախում գլխավոր դատախազ, եթե հաշվի առնել այն, որ Սերժ Սարգսյանը ինչպես պարզվում է այնտեղ պատրաստվում է արդեն իր մարդկանց դնել, իշխանափոխություն իրականացրեց և պատրաստվում է իր մարդկանց, իր մերձավորներին դնել Արցախի գլխում, ինչի դեմ առարկում է ակտիվորեն Սամվել Բաբայանը և շատ լուրջ փաստարկներ բերելով, որ փորձ է արվում ստեղության հեղաշրջում կազմակերպել Արցախում, և ստեղության, չնայած Սամվել Բաբայանը ասում է, որ Արայիկ Հարությունյանը նույնպես իրենց մարդներ և այդ հրաժարականի զոր չի տվել, հիմա պարզվում է, որ սա ինչ-որ միտում է, այսինքն իշխանությունը կարծես հասկանում է, բայց ինչ-որ այսպես կոնվուլսիաների մեջ է, ֆրուստրացիաների ավելի շուտ մեջ է, ֆրուստրացիաների մեջ է, և սկսում է հասկանալ, որ այս գործերը, որ կարճել է ժամանակին, կամ հետաձգել է, կամ ձգձգել է, ձևականորեն բացել է, բայց չի ավարտել, հենց իր դեմ է աշխատում, և այսօր այն ինչ տեղի է ունենում, հիմա ցույց է տալիս, որ ինձ իրենց դեմ է աշխատում, դրա համար որոշել են մասնավորապես նաև իմ մասով այդ գործը վերսկսել, չգիտեմ ընթացքը ինչպիսին կլինի, արդյոք կոնյունկտուրային կլինի, այդ ձեր գնահատականը, որովհետև դուք ինձ բախտ է վիճակվել, ուրեմն իմ գործը հանձնել ձեր ձեռքը, և դուք ստանձնել եք իմ ոտնակող հարված իրավունքների պաշտպանության գործը, նաև մի բոլոր այն ֆուլ, ինչպես դուք էիք ասել, եղանակով, ուստի ես խնդրեմ այդ մեկնաբանել այս իրավիճակը, իվերջո մենք կգանք ինչ-որ արդյունքի, նաև իմ գործի վերաբերյալ։ Շնորհակալություն վստահության համար, պարոն Հովանեսյան, նայեք, քիչ առաջ դուք արձանագրեցիք 10 տարի, ես կասեի 10 և ավել տարիներ ձեր իրավունքները տոտալ խախտվում են,
Total իրավունքների խախտման արդյունքում նաև դիմել եք իրավապաններին, պայմանական 10 տարի առաջ։ Հիմա պայմանական վերցնենք լավագույն տարբերակը, որակական առումով շատ արագ քննություն իրականացնում է, ձեզ դժողի կարգավիճակ են տալի, այն անձոր առերևույթ հանցագործությունակատա իրան մեղադրյալի կարգավիճակ են տալի, վերջում դնում եմ ստոպ նշանը, վաղեմության ուժով կառուցվել է գործը, ահավասիկ այսօր այն խնդիրը, որը որ համատարած է, այսինքն օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով գործերը տարիներ շարունակ քնվում են, վերջում էլ ասում են, դե օրենքը նախատեսում է վաղեմությունը անցել է, տվյալ հանցագործության ժամկետը անցել է, պետքա կարճենք։ Հիմա ես ուզում եմ գլոբալ հարթակում դա ներկայացնեմ, նայեք ինչ է պետք դրա համար։ Նախ մի կարևոր հանգամանք, պարոն Մանուշյան, դուք քիչ առաջ ասեցիք, չգիտեմ ով Սերժի մարդն է, չգիտեմ ով, չգիտեմ ում մարդն է, գիտեք, ես միգուցե քաղաքական գործիչ չեմ, ես զուտ նայում եմ փաստերով, ես կարծում եմ, որ լավ, հիմա ես ում մարդն եմ, այ մտածում եմ էլի, ինքս էլ 90-ականներից իրավապաշտպան հարթակում եմ, մյուսը ում մարդ է, մյուսը ում մարդն է, առերևույթ միգուցե ինչ-որ մեկի հետ, ասենք աղերսունի, ես կարծում եմ, որպեսզի մենք կարողանանք ունենանք երկիր, և այդ երկիրը ունենալու անվտանգություն, այդ երկրում քաղաքացին ապրելու անվտանգ, այդ երկրում քրեական վարույթները հարուցելու են և վաղեմությունով չեն կարճելու, դրա համար անհրաժեշտ է երկու բան, սահմանադրություն, որը գրված չլինի անձի հակով, և օրենքի դիկտատուրա, որը որ պետք է գործի բոլորի հետ կապված հավասար։ Գիտեք, ես գլոբալ առումով եմ դա ասում, ինչի որտեվ լավ եմ հասկանում, լավ եմ պատկերացնում, առանց դրա մենք ունենալու ենք տոտալ խախտումներ ցանկացած տեղ, ցանկացած վայրում, իսկ քրեական գործի հետ կապված իմ իրավաբանից կանխատեսումը դա է, լավագույն դեպքում հարուցել են վարույթը, կարգավիճակ են տալու մեղադրյալի դուժողի, վերջում է կարճելու են, քանի որ արդեն իսկ 10 տարի անցել է, վաղեմության ժամկետը անցած է, սա է այսօրվա մեր իրականությունը, եւ նման դեպքում կներեք կրկնվում եմ, անհրաժեշտ է, որ եւ իշխանությունը, եւ քաղաքական գործիչները, եւ հասարակությունը հասկանան, դիտակցեն, որ արվել են շատ երկրներում, Ամերիկայից սկսած, Սինգապուրով վերջացրած, հա, որ անհրաժեշտ է, որպեսզի բոլորս ապրենք մի օրենքի տակ, օրենքը պետք է լինի, և այդ օրենքը պետք է գործի հավասար, և այդ օրենք զանցողը պետք է ամենախիստ պատասխանության ենթարկի, որպեսզի 10 տարի չքննեն գործը, այսքան բան։ Այ շարունակություն ձեր ասածին, ուրեմն շինթույլտվությունների հարցը, չէ, որտեվ մեծ հաշվով այդ կոռուպցիան, որը որի շղթան այսպես շարունակական է և որը ավանդաբար փոխանցվում է չինովնիկից չինովնիկ, այդ մեխանիզմները այսօր էլ են գործում և մենք դրա ականատեսն ենք, թե ինչպես 18 թվականից հետո շինթույլտվությունները, որոնք տրամադրել էր նույն քաղաքում պարոն Մարգարյանը, պարզապես երկարաձգվում էին նույն մարդկանց, որոնք կոռուպցիոն եղանակով շինթույլտվություններ էին ստացել Տարոն Մարգարյանից, շինթույլտվություններ էին տրամադրվում նաև Հայկ Մարությանի կողմից, այն ժամանակ 80% իշնորիվ այդ իշխանափոխությանը ստացած Հայկ Մարությանը, նաև երկարաձգել էր շինթույլտվությունները, որոնք տրամադրվել էին կոնկրետ Մոսկովյան 33A շենքի վերաբերյալ, ինչը հնարավորություն էր տալիս պահել ավերակների մեջ Հայաստանի քաղաքագետների միության գրասենյակը և հնարավորություն չէր տալիս մեզ վերսկսելու մեր գործունեությունը, որը փաստորեն կատվածահար էր արվել 10 տարիների ընթացքում, այսինքն Սերժ Սարգսյանի պաշտոնավարության ամբողջ ժամանակաշրջանում, քանզի Սերժ Սարգսյանի եղբայրը ուզում էր այդ շենքը Թամանյանական Մոսկովյան 33A հասցեով յուրացներ, դրա համար այնտեղից տեղափոխել էր բոլորին, այնտեղ տեղակայվում էին տարբեր գրասենյակներ, բոլորին տեղափոխել էր, ինչ էր հաջողվում համոզել, այդ շենքը լքել, քանզի ես այդ շենքում, այդ բակում, այդ շենքում ծնվել, մեծացել եմ, և բնականաբար ինձ համար այդ
Շենքի Թամանյանական շենքի ճակատագիրը շատ թանկ էր, որովհետև եթե ես հեռանայի, շենքը ենթադրվում էր հայտարարել վթարային, քանդել, ինչպես Լեզվի ինստիտուտի շենքը քանդեցին, ինչպես երիտասարդական պալատը քանդեցին եւ տեղում կառուցել էլիտար բազմահարկ հյուրանոց, որպեսզի Սերժ Սարգսյանի ընտանիքը ավելի հարստանա, եւ դրա համար իրենց պրոքսիի միջոցով այնտեղ դրել էին մեկին իրենց երկրացի, ով այդ ումանունով գրանցում էին այդ տարածքները, ինչպես այսօր հայտնի է, Չորնի Գագոն իր անունով գրանցել է ուրիշների անուններով բազմաթիվ տարածքներ է գրանցել, որոնք դեֆակտո պատկանում են իրեն, բազմաթիվ տարածքներ, օրինակ Իլիչի շենքը, Կողքի շենքը, ուղղակի երեկոյան գնում ես, ամբողջ դատարկ, պատուհանները փակ եւ այլն, կոտրած, կիսակոտրած վիճակում, բոլորը գիտեն, որ դա ուրեմն պատկանում է Գագիկ Բեգլարյանի պրոքսիներին, եւ սա այս իրավիճակը փաստորեն մեր շենքում Մոսկվայան 33-ա հասեյում ստեղծվել էր, եւ դուք ուրեմն ես դիմել էի դիմել էի քաղաքապետարան, եւ քաղաքապետարանից պատասխան էի ստացել, որ ահավասիկ այդ շենքի վերաբերյալ փակ բաժնետիրական ընկերությանը, որի բաժնետոմսերի 100%-ը հաջողվել էր գնել ունեմն Սենիկ Ջուլակյանին, ուրեմն այդ բաժնետիրական ընկերությանը տրվել են շինթույլտվություններ, եւ նրա գործունեությունը օրինական է, ուրեմն այ բառացիորեն Տարոն Մարկարյան, աշխատակազմի իրավաբանական վարչության պետի պաշտոնակատար, բառացիորեն այսպես է գրում, որ աշխատանքային նախագիծը համաձայնեցվել է այս 16 թվականին, եւ Հայ հիդրոնախագիծ ՊԱԿ բաժնետիրական տրամադրվել է, ընկերությանը տրամադրվել է շինարարության թույլտվություն, որի գործողության ժամկետը երկարաձգվել է 18 թվականին, 05-03 18 թվական, 27-12 19 թվականին, եւ 01-07 21 թվականներին, պատկերացրեք, ուրեմն այս այսինքն 18 թվականին երկարաձգվել է մայիսին Տարոն Մարկարյանի կողմից, 27-ին դեկտեմբերի 19 թվականի արդեն Հայկ Մարությանի, եւ 01-07 21 թվականին արդեն այդ ժամանակ կարծեմ նույնպես կար, այսինքն անընդհատ երկարաձգվել, այսպեսի պատասխան եմ ստացել, նաև իմ ձեռքի տակ ունեմ այդ շինթույլտվությունը, որը ստորագրված է Հայկ Մարությանի կողմից, որը տրամադրվել է, իսկապես տրամադրվել է ուրեմն Սենիկ Ջուլակյանին պատկանող Հայ հիդրոնախագիծ բաժնետիրական ընկերությանը, որը իր տարածքների միջայլոց վարձակալությամբ հանձնում այժմ, այսինքն այնտեղ այդ ինստիտուտը այլևս գոյություն չունի, 70 տարվա պատմություն ունեցող ինստիտուտը գոյություն չունի, դարել է մասնավոր ՊԱԿ բաժնետիրական պատկանող մեկ անձի, Սենիկ Ջուլակյանի, հա, այս ուրեմն ամենի հիման վրա դուք դիմեցիք քաղաքապետարան, քաղաքապետին, որբիզի պաշտոնական հարցումով, այսինքն որպես իմ իրավունքները պաշտպանող փաստաբան, որպեսզի պաշտոնական ձեզ արդեն որպես իրավաբանի պատասխան տան, թե այդ ինչ շինթույլտվություններ են, եւ դա տեղի ունեցավ վերջերս, եւ նպատակ այն էր, որ հետո այդ պատասխանի հիման վրա, որ իսկապես տրամադրվել են շինթույլտվություններ, դա դիտար քաղաքապետարանին, քանի որ այդ շինթույլտվությունների տրամադրումը պետք է համաձայնեցված լիներ ինձ հետ որպես այդ շենքի համասեփականատիրոջ, առաջի հարգի սեփականատիրոջ, փաստորեն իմ իրավունքները խախտվել էին, դուք դիմեցիք, որպեսզի հիմք ունենաք հետո դիմել դատարան, այդպես է, եւ ինչ պատասխանեցի, եւ ինչ պատասխանեցին, ինչ եւ ինչու այդ հակասությունը, ինչպես բացատրել, այսինքն շուլերություն ասա, ասում են ոչ մի շինթույլտվություն չի տրամադրվել, չկա ճիշտ ստորագրումը,
այլ մեկ ճինովնիկ, վարչության պետ, քաղաքաշինության վարչության պետ, սա աշխատակազմի ղեկավարն է ստորագրել, ինձ ուղղվածը, որտեղ ասվում է, որ այդ շինթույլտվությունները կան, բացի դրանից էսա, այդ շինթույլտվությունը մեր ձեռքի տակ է, ստորագրված Հայկ Մարությանի կողմից, այս շինթույլտվությունների բիզնեսը, այս կոռուպցիան, որը մոլեգնում է, անշուշտ կապված է, չէ, նաև Արցախյան հիմնահարցի այդ փի ողբերգական ընթացքի հետ, որտեղ եթե այդ կոռուպցիան չլիներ, համընդհանուր կոռուպցիան, բայց որի ամենամեծ փողերի լվացման, այսպես ասած, ասպարեզը, դա Երևանի քաղաքապետարանն է։ Այդպես չի։ Շատ լավ։ Երկու մասի բաժանեմ, փորձեմ շատ արագ անդրադառնամ, լոկալ եւ գլոբալ հարթակում։ Նայեք, քիչ առաջ դուք կարդացիք, որ 15, 16, 17, 18 թվականներին քաղաքապետերը մեկը մեկին փոխարինելով, մեկը մեկից շարունակական իրանք տվել են թույլտվություններ։ Թույլտվություն հետ կապված ասեմ, որ դա ոչ միայն իրավաչափ չի, այլ նաև այստեղ կարելի է նաև հանցակազմել տեսնել, ինչի, որովհետև շատ պարզ օրինակով ասեմ, պատկերացրեք, ապրում եք բազմաբնակարան շենքում, որտեղ ապրում են ասենք 10 ընտանիք, 10 ընտանիքներից մեկը որոշում է, որ առաջի հարկը ինքնուրույն պետք է ձևափոխի, կիսի, բաժանի, փակի, ասենք մուտքը վերցնի, տանի շենքի մուտքը գլխավոր, վերցնի, տանի այլտեղ, դա անթույլատրելի է, դա օրենքով արգելված է։ Ձեր դրվագով, պարոն Ավասյան, կատարել են այդպիսի գործողություն, այսինքն այն թույլտվությունները, որ տվել են, դա անօրինական է, մեղմ ասած անօրինական է, եւ տևական ժամանակ է, որ դուք դրա փոխարեն դրա իման վրա դուք պայքարում եք ձեր խախտված իրավունքները վերականգնելու համար, իմպերատիվ եմ ասում, թույլտվությունները եղել են անօրինական։ Հիմա ինչ արեց իրավապաշտպանը, իրավապաշտպանը, որպեսզի օրենքով սահմանված կարգով վիճարկի անօրինական գործողությունը քաղաքապետանի կամ այդ իրավական ակտը, որպեսզի ճանաչի առողջինչ, դիմեց քաղաքապետին փաստաբանական հարցումով, որ ես ինչ հասցեմ, կա շինարարություն թե ոչ, եթե կա, ապա ինչի իման վրա եք տրամադրել, տրամադրեք նաև բոլոր հիմքերը, մասնավորապես դրա մեջ պետք է լինի նաև ձեր համաձայնություն որպես համասեփականատիպ։ Այո, դուք դիմել եք։ Եվ պատասխանը ստացվեց, որ նման բան չկա, շինարարություն չկա։ Այսինքն մի դրագով մենք ունենք մի քաղաքապետանի մի ծառայության գրությունը, որ ասում է թույլտվություն ունի, նաև ձեր ձեռքին ցույց տվեցի կարգը այդ թույլտվությունը, եւ մի լիազոր մարմին, որը ուղակի իր պոզիտիվ պարտավորությունն է տալու այդ թույլտվությունը, քաղաքաշինությունները որքան հասկացա, նա պատասխանում է, որ ասում է, գիտեք, նա թույլտվություն չունի, բայց ինձ աշխատակազմի իրավաբանական վարչության պետի պաշտոնակատար, այո, Տարոն Մարկարյանը, այո, ձեզ պատասխանել է իրավական բաժինը, ծառայությունը, իդեմս բաժինի պետի, փաստաբանի պատասխանել է քաղաքաշինության վարչությունը, որը ուղղակի առնչվում է չինարությունների հետ։ Ինչևէից է, ճիշտ նկատեցիք, ունեն երկու հակասական իրավական ակտեր եւ այսինքն քաղաքապետարանը բարդակ է տիրում։ Պարզ ասենք, իրերը կոչենք իրենց անունով։ Եթե մենք խոսում ենք բարդակի մասին, ընդհանրապես բարդակ է տիրում։ Նայեք, ով մի քիչ շեղվեմ, ավելի մի քիչ այդ բարդակի շարունակությունը, ով մոնումենտից կամ Նորք Մարաշ վարչական շրջանից 24 ժանվար ռեժիմով, որ ժամին ցանկանում են, նայեք, տեսնես քաղաքի վրա բարձրացած ինչա փոշու ամպը, այդ փոշու ամպը մեծ ուղեղ գիտելիք պետք ունել հասկանալու համար, որ սպանում է մեր երեխաներին, մեզ, մեր մեծերին, մեր փոքրերին, բոլորին, այսինքն ոնա, եւ դա ըստ էության ոչ մեկի պետքը չի։ Հիմա դրա համար մեծ գումար պետք չի, հիմա պետք է ասեն, լավ, դրա հարցի լուծումը որն է, սաղ քաղաքը շինարարություն անում, սաղ քաղաքը շինարարություն անում կա քաղաքի տեր, իդեմս քաղաքապետի, մի հատ ձեռը խփում է սեղանի, մի երկու օրով էլ դադարացնում է, պարտադրվում է ստանդարտներով այդ շինարարությունը եւ փոշին պրծնում է, ուրեմն 10 անգամ ավել այլ երկրներում են շինարարություն անում, բայց բավականագնակ դուք անգամ կարող չտեսնեք էլ, որ ասենք ինչ-որ շինարարություն է գնում։ Սա այդ բարդակ բարի այդ բաններ, ամբողջ բանը ո՞վ է այդպես ամփոփելու խոսքս, պարոն Մատյան, անհրաժեշտություն կա նաև այդ երկու իրարամերժ գրությունները տալու դատախահաշտյանը, որպեսզի իրանք իրավաքրական գնահատական տան վերջին հաշվով, դե գնահատականը տան, ինչի այդպես, թուրիմացությունա, տեխնիկական, այսինքն դուք ճիշտ նկատեցիք, զրկեցին մեզ դատարան դիմելու իրավունքի։ Այո, որովհետեւ բավական է, հայցը պատրաստեմ, տակը պետքա դնեմ այն փաստաթուղթը, որ արձանագրումա, որ թույլտվություն չկա, բան չկա, քաղաքապետերին ինչ ես դատի տալի։ Եվ միտումնավոր եմ այդպես, որ զրկեն այդ հնարավորությունից, որտեղ երբ որ տեսան, որ
դուք եք ես փաստերով եմ ստանձնել որպես իրավապաշտպան ինձանից չվախեցան բայց ձեզանից ձեր իրավաբանական մոտեցումներից եւ հստակ ձևակերպումներից սարսափած կանխեցին մեր իրավ այսինքն Հերիք չի որ իմ իրավունքը ոտնակող են արել 10 տարի ընթացքում։ Ինձ զրկեցին նաև դատարան դիմելու հնարավորությունից։ Դատարանի միջոցով իմ իրավունքները պաշտպանելու հնարավորությունից։ Սա է նշանակում։ Իրավա քաղաքական գնահատականը սա պետք է լինի։ Քաղաքացուն զրկեցին այդ վերջո քաղաքացին վերջի հնարավորությունը ունի դիմի դատարան, եթե չինովնիկները չեն կարողանում ուրեմն ապահովել իր իրավունքների պաշտպանությունը, դիմի դատարան, այդ իրավունքից զրկեցին, այսինքն տեսեք ինչ է կատարվում։ Պարոն Վանսյան, փաստերով եմ ղեկավարվում, այսպես ասած, չունեմ նման փաստեր, որ միտումնավորել, բայց դա ևս տրամաբանական է տարբերակը եւ կարա ինչու՞ չէ նաև այդպես լիներ եւ այդպիսի օրինակները բազմաթիվ շատ են։ Օգտվելով առիթից պարոն Հովանեսյան, ես կարծում եմ, որ հաջորդ քաղաքապետը դենտրություններ են սպասվում, հաջորդ քաղաքապետ ով էլ որ լինի, նա ունի պարտավորություն, որպիսի կենտրոնի մասին օրենք անի, որպիսի կենտրոնում ընդհանրապես արգելվի ցանկացած շինարարությունը, ցանկացած կառուցապատումը։ Ես դա կարևորում եմ, որովհետև նման պայմաններում մենք գալու եմ մի ժամանակ, այսօր ես եկել եմ այստեղ, փոքր կենտրոնում է գտնվում այս ստուդիան, եւ դժբախտաբար մեքենան ես էի վարում, մենակ էի, եւ 15-20 րոպե ես պարկինգի տեղ եմ մանեկել, որը որ չկա։ Դա այլ խնդիր է, այլ թեմա։ Հիմա պետք է ասեմ, մեքենաները շատ են, դրա հետ կապված լիքը ընթացակարգեր կա։ Դե եթե բարձրահարկ շենքեր կառուցեն 20 հարգանի, բնականաբար 20 հարգանի շենք եք ասում, ես ունեմ տեղեկատվություն, նախկինում ես սպասարկում եմ Երևան ջուրը, այն ժամանակվա տնօրինությունն է տեղեկացրել, որ չեք պատկերացնում, գլխավոր մագիստրալի վրա կառուցում են բազմաբնակարան շենքեր, եւ այդ գլխավոր մագիստրալը ջերի, եթե մի օր տրակի, այդ շենքը դուրս է թռնելու։ Դրա մասին տեղեկա եւ քաղաքապետան, եւ կոմպետենտ լիազոր մարմինները, բայց այսօր գլխավոր պլանը մղել ժամանակավոր շա, այսինքն փողը, որ գումարը աշխատում կառուցապատողը, չգիտեմ, տարբեր կառույցներ եւ այլն, դնում են սարկում են դա։ Այսօր թիվ 1 խնդիրը, նորից եմ ասում, գոյնը կենտրոնի պով պետք է օրենք անեն, որպեսզի կենտրոնում ընդհանրապես արգելեն մի հատ մուրճ խփելը։ Եվ դա եմ տեսնում լուսման ճանապարհ, լուսման տարբերակը։ Եվ պատկերացրեք, որ այս ընտրարշավը երբ սկսվեց, հենց առաջի օրերին դա պարադոքս է թվում, ուղղակի կարելի ասել խարակիրի նման մի բան, պատկերացրեք, որ բերեցին բարձրահարկ պատյոմնի կրանները եւ սկսեցին բակի մեջտեղում ուրեմն կառուցվող դղյակի երրորդ հարկը կառուցել, բարձրացնել, երրորդ հարկի վրա էլ դրեցին այնպիսի երկաթներ, որը ցույց է տալիս, որ մտադիր կլինեն եւ վաղը մյուսօրը պատրաստվում են 4-րդը, 5-րդը, եւ սա արվեց հենց հիմա, ես քանիցս բարձրաձայնեցի այդ մասին, հիմա կարծես կասեցրել են ժամանակավորապես։ Ինչպես են անում։ Ուրեմն թույլտվությունը տվել էր Հայկ Մարությանը, էլի նորից այդ 3 հարգանի մեր հենց Բաքու, եթե նայեք Սարյանի վերնիսաժի հետևում 2 դալան կա, Բելետաժ ռեստորանը մեջտեղում է, աջ դալանից եթե դեմքով նայեք, տեսնեք այդ դղյակը, այսինքն հենց դալանի մեջից դա երևալու է, եւ ես ասում եմ, դա կարող է դառնալ, դա ես զգուշացնում եմ իշխանություններին, այ դա կարող է դառնալ քաղաքացական պայմանագիր կուսակցության ուրեմն շիրմաքարը, այդ դղյակը իրանք չեն լինի, բայց այդ դղյակով են իրանք հիշելու, որտեղ դա Երևանի կենտրոնում է, այ կառուցվում է հիմա, իմացեք, որ այդ դղյակը կարող է դառնալ ձեր շիրմաքարը, եւ ես շաբաթը 1 բերելու եմ մի հատ փսակ դնեմ այդ դղյակի կողքին, որպեսզի դրանով հիշեմ ձեզ։ Եթե դուք չհեռացնեք Բաքից այդ կասկածելի շինությունը, որտեղ մի ժամանակ հարևանության մարմնավաճառներն էին հավաքվում եւ գալիս էին գիշերներով փնտրում էին մեր շենքում ինչ-որ անկյուն, որպեսզի կենակցեն իրենց կլիենտների հետ, եւ չէին գտնում։ Հիմա որոշել են կառուցել այդպիսի մի բորդել,
Բաքի մեջտեղում, հերիք չի, որ այնտեղ երեխաները խաղալու տեղ չունեն, պատուհաններից այդ երեխաները պետք է տեսնեն այդ շինությունը, խորտավոր այդ բորդելը, որտեղ այնտեղ հնարավոր չի ապրել, իսկ կառուցապատողները ունեն մեծ տարածքներ այդ նույն շենքում, դրանք զորբաներ են, ուղղակիորեն կապված են իշխող ուժի հետ, եւ այդ շինթույլտվությունը, որը տվել է Հայկ Մարությանը, սկզբից կասեցվեց, հետո այս կառուցապատողներին, որտեղ դրանք զորբաներ են, այնտեղ ԿՊ-ի դեպուտատ կա, այնտեղ ուրեմն հին են Սեկոյան նախարար եղել, նրա թորը, որը այդտեղ ապրում է, եւ մեծահարուստա, եւ որոշել են այդ մարդիկ այդպեսի գիշերատուն սարքեն, էլի այնտեղ երեք հարգանի, որտեղ իրանք այնտեղ չեն ապրելու, եթե իմանային, որ իրենք ապրելու են, բայց իրենք չեն ապրելու, իրենք տարածք բնակարաններ ունեն այդ շենքում, և պատկերացրեք, որ դա կառուցվում է հիմա, այս պահին կասեցվել է, ասել են, դուք դիմեք դատարան, ուրեմն դատարանը որոշում կընդունի, մենք կազմակերպենք, որպեսզի չբողոքարկվի այդ որոշումը, այդպես էլ արել են, դիմել են դատարան, դատարանին փող են տվել, ուրեմն կասեցված իմ, ուրեմն բազմաթիվ ելույթների շնորհիվ կասեցված այդ շինարարությունը վերսկսել են արդեն դատարանի որոշման հիման վրա, իսկ լիազոր մարմինը, հա, չի բողոքարկել այդ դատարանի ընդունված որոշումը, որտեղ պայմանավորվածություն է եղել քաղաքի իշխանությունների հետ, մենք կդիմենք դատարան, բան, մենք կկասեցնենք շինարարությունը, դուք կդիմեք դատարան, մենք չենք բողոքարկի, դատարանը ձեր օգտին կլուծի, դուք կշարունակեք, եւ այսպես շարունակ տեղի ունենում, այսինքն այն իրավիճակը, որ դատարանները վերցվել են լիարժեք վերահսկողության տակ, այսօր իրեն դրսևորում են նման զարհուրելի դեպքերով, երբ որ փաստորեն այս խաղն են խաղում, ասում են, դե մեզանում դատական իշխանությունը անկախ է, նույնը արեցին օպերայի շուրջ, այն շոկոլադնիցան եւ այլն, չէ, օպերան զարհուրելի տեսարանա, չէ, այն Թումանյան փողոցից օպերայի շենքը չի երևում, պարզապես չի երևում, որովհետեւ արգելափակում են այդ, ուրեմն արգելափակում են այդ շինությունները, այդ կաֆեները եւ այլն, նույնը այնտեղ է, դիմել են դատարան, դիմել են քաղաքապետարանը, որոշում է կայացվել քանդել, իրենք դիմել են դատարան, դատարանը իրանց օգտին է հարցը լուծել, այսինքն դատարանները դե յուրե լինելով ակախ, բայց դե ֆակտո լինելով կախված իշխանության հետ, իշխանության կոռումպացված չինովնիկներին հնարավորություն են ընձեռում, որպեսզի իրենք պատասխանատվություն չկրեն իրենց անհետևողականության համար, պատասխանատվություն չկրեն, որ հետևողական չէին, այսինքն ԿՊ-ն այն խոստումը մաքրել օպերայի շրջակայքը չի կատարել, որը տվել են տրողներին, որը տվել են տրողներին, այդ մեխանիզմը գործի դնելու միջոցով, այսինքն խաղ են խաղում, դատարանը մեզանում անկախ է, մենք չենք կարող ներազդել, մենք մեր գործը արեցինք, կասեցրեցինք շինարարությունը, արգելեցինք շինարարությունը, նրանք դիմեցին դատարան, դատարանը հարցը լուծեց իրենց օգտին, իրենք ունեն սեփականության իրավունք, եւ գալիս են ուրեմն եւս մի հարգ են կառուցում, եւս մի հարգ են կառուցում, եւ այդ իրավիճակը պահպանվում է, այսա այս դատարանների ուրեմն գործնեությունը քողարկելու, այս շինթույլտվությունների բիզնեսը, տրամադրման բիզնեսը, դուք ինչպես եք գնահատում? Ես կարճ, սա վերջի հարցն է, որովհետեւ մեր շնորհակալություն, շատ կարճ ես հարցանակերեմ, պարոն Մանսյան, բազմիցս իրավապաշտպանները բարձրաձայնում են, որ դատարանները այսօր անկախ չեն, դատարանները այսօր կախված են գործադիրից, ավելին տոտալ գնահատականներ են տալիս որոշ իրավապաշտպաններ, որ գտնվում է այսօր դատական իշխանությունը գործադիրի ներբանի կոշիկի տակ, քանի դա այդպես է, մենք ունենալու ենք ինչ-որ ունենալու ենք, ուղղակի մեկ անգամ եւս ես դա շատ եմ կարևորում, որ այդ մշակույթը Հայաստանում ձևավորվի, ընդամենը անհրաժեշտ է երկու բան, որպեսզի մենք կարողանանք լավ ապրենք, որպեսզի դատարները լինեն անկախ։ Գիտեք, այսօր դատավորների, բազմիցս դատավորների անուններ կտամ, որոնք իրավապես անկախ են, բայց իրանք հերոս են,
Գիտեք, պետք չի որ մարդը իր պաշտոնի մեջ լինի հերոս, կլինի դատավոր, կլինի, չգիտեմ, պետական չինովնիկ, թե արեստավոր եւ այլն։ Մարդը պետք է հասկանա, որ մեջքին կանգնած է իշխանությունը, այո, իշխանությունը եւ օրենքներով ինքը պաշտպանված է։ Դրա համար ինչ անհրաժեշտ։ Անհրաժեշտ է, որպեսզի մի անձի վրա գրած սահմանադրությունը փոխվի, ունենանք սահմանադրություն, ավելին գովաստող չանչի, մենք ունենք այսօր այդ գրած սահմանադրությունը, դա Հայրիկյանի սահմանադրության նախագիծն է, որը ենթակա է հղբան։ Իրավամբ դա մի այնպիսի սահմանադրություն է, որը հիմնակարն է դնելու ինչպես ազատ ընտրությունների, այնպես էլ իշխանավոր հասկանալի է, որ այ երկու հատ հիմա ինքը իրար հակասող փաստաթուղթ է քաղաքապետանի փաստաթուղթի նկատի ունեմ, դրա համար ինքը մաքսիմալ պատասխանությամբ է ենթարկվելու։ Եվ ամենակարևորը, երկրում պետք է լինի օրենքի դիկտատուրա և պետք է գործի հավասար բոլորի նկատմամբ։ Այդ իշխանությունը 4 տարի առաջ գոռաց, որ վերջ զորբաների ինստիտուտին, այսօր արձանագրում ենք զորբաների ինստիտուտ։ Դա ցավալի փաստ է, դա իրոք ցավում են։ Պատճառը գիտեք որն է, որտեվ սահմանադրությունը այդպիսին է, որ տիրակալին սարքումը բռնակալ։ Եվ ով գալիս է, գայթակղվում է այն իրավունքները, որ արևուտ տրված է, եւ այն սահմանը չկա, մի օր է վերակենում, տենում է, որ ինքը շրջապատված է զորբաներով, և ցավոք սրտի ինքը արդեն չի կարողանում այդ զորբաների դեմ առնի։ Ցավալի բան է։ Այսինքն ամփոփելով միտքս, կներեք այն ոչիլի պատմությունը, ոնց որ ինչ ասում ենք, ավարտում եմ դրանով, օրենքի դիկտատուրա է երկրին պետք, և վստահեցնում եմ ձեզ, արևային Հայաստանը ունենալու ենք, տեսնելու ենք, մենք ոչ թե միայն մեր երեխաները, այլ մենք ենք տեսնելու։ Ես դա այնքան լավ եմ այդ պատկերը տեսնում։ Ուղղակի ցավոք սրտի երանի են իշխանավորին, ով կգա այդ գիտակցության և երկրում կիրառի օրենքի դիկտատուրան, և այնքան կամք կդրսևորի, որ սահմանադրությունը, իշխանավորի վրա գրած սահմանադրությունը կփոխի։ Դրանից է ամենից սկսվելու։ Մնացածը լոկալ հարցեր են, ժամերով կարող ենք խոսել խաղթունների և մնացածի մասին։ Շնորհակալություն այս հետաքրքիր զրույցի համար, քննարկման համար։ իսկապես շատ ճիշտ ասեցիք, մեր երկրում պետք է ունենանք կարմիր գծեր եւ օրենքի դիկտատուրա, որը կպարտադրի բոլորին հարգելու այդ կարմիր գծերը։ Հարգելու այդ կարմիր գծերը չի կարելի Բաքում կառուցապատում իրականացնել առանց հարակից շենքերի բնակիչների համաձայնությունը ստանալու, առանց նրանց կարծիքը հաշվի առնելու։ Այ հիմա ինձ դիմել են, որպեսզի ես հավաքեմ ստորագրություններ ամբողջ շենքի բնակիչները։ Բժգոհ են, որովհետև իրենց երեխաները խաղալու տեղ չունեն, կասկածելի մի բան է սարքվում այնտեղ, որտեղ պետք է լինեին երեխաների խաղահրապարակները եւ խաղալու հնարավորությունը։ Ուրեմն այդ կարմիր գիծը առաջի հերթին մարդկանց իրավունքներն են, որ պետք է հարգվեն։ Պետք է լինի կարմիր գծեր, օրենքի դիկտատուրա, որը կպարտադրի բոլորին անկախ պաշտոնից, զբաղեցրած դիրքից հարգելու այդ կարմիր գծերը։ Սիրելի հայրենակիցներ, մենք կհանդիպենք մեկ շաբաթից։ Շնորհակալություն ուշադրության համար։